Շողակաթի եթերում ձայնագիրն է, բարև ձեզ։ Եթե չեք հասցրել հետևել նախորդ շաբաթվա երաժշտական անցուդարձին, ապա առաջիկա րոպեների ընթացքում մենք կտանք ձեզ այդ հնարավորությունը, կպատմենք ամենակարևորի ու հետաքրքիրի մասին։ Նա Ղարաբաղյան շարժման առաջին օրվանից իսկ որպես առաջատար ռազմական գործիչ մասնակցել է ազատագրական պայքարին։ Լեոնիդ Ազգալդյանի ծննդյան 72-ամյակին նվիրված համերգ օպերայի և բալետի թատրոնում։ Ռուսաստանի մշակութային մայրաքաղաքը ևս նշում է հայ անվանի կոմպոզիտոր Ավետ Տերտերյանի ծննդյան 85 և մահվան 20 տարին։ Այս տարի լրանում է կոմպոզիտոր Վլադիլեն Բալյանի 90-ամյակը։ Արվոպյարտ Բենջամին Բրիտեն, հայաստանյան պրեմիերաներ պետական երիտասարդական նվագախմբի կատարմամբ։ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում կայացած համերգը տուրք էր Արցախյան ազատամարտի հերոս Լեոնիդ Ազգալդյանի հիշատակին։ Ղարաբաղյան շարժման սկզբնավորման օրվանից Ազգալդյանը որպես ռազմական առաջատար գործիչ մասնակցել է ազգային ազատագրական պայքարին։ Նրա խորհուրդներն ու հրամանները օգտակար են եղել Հայաստանի պետականության ու հայոց բանակին անգամ նրա զոհվելուց հետո։ Նորայր Քարտաշյան և Մենուա Խումբ օպերայի և բալետի թատրոնում այս համարով մեկնարկեց Լեոնիդ Ազգալդյանի հիշատակին նվիրված համերգը։ Հետո արդեն բեմը լցվեց ամենատարբեր խմբերի անհատների կատարումներով. Սյուզի Մելքոնյան, Սարերի հովին մեռնեմ, Կադանս, Տարիներ։ Հաղթական բերդպարով ներկայացավ վաստակավոր կոլեկտիվ Պարի պետական անսամբլը, համարներ ներկայացրին օպերայի և բալետի թատրոնի նվագախումբը, երգչախումբը, մեներկիչներ, տարբեր խմբեր ու անհատ կատարողներ։ Կարին ավանդական երգի Պարի խմբի ղեկավար Գագիկ Գինոսյանը մասնակցել է ազատամարտին, ասում է ցավոք ջոկատին անդամագրվել է Ազգալդյանի զոհվելուց հետո։ Լեոնիդ Ազգալդյանի մասին ասում է, որ լայնախոհ հեռուն տեսնող գործիչ էր, Քելբաջարի մարտերը դրա ապացույցն են։ Նա եզակի մարդ էր, որը իր սիմվորական կազմավորումը չկոչեց ջոկատ, այլ կոչեց բանակ, շատ լավ հասկանալով և բարձրաձայնելով, որ այս բոլոր հաղթանակների թիկունքում պետք է կանած լինի կանոնավոր բանակը, գաղափարական բանակը, որը միայն կարող է ապահովել և Հայաստանի անկախությունը և իհարկե Արցախի ազատագրումը։ Ինձ փնտրեք ձեր մեջ, Լեոնիդ Ազգալդյանի այս բառերի վերնագրով ֆիլմ ցուցադրվեց նրա հիշատակին նվիրված համերգի ժամանակ։ Ֆիլմում ներկայացված է նրա անցած ճանապարհը։ Ֆիզիկոս, ռազմական գործիչ Լեոնիդ Ազգալդյանը Թիֆլիսում է ծնվել։ Երևանում նախնական կրթությունից հետո սովորել է Մոսկվայի Լոմոնոսովի անվան համալսարանում և Երևանի պետական համալսարանում։ Ղարաբաղյան շարժման առաջին օրվանից որպես առաջատար ռազմական գործիչ մասնակցել է ազատագրական պայքարին։ 1990 թվականի փետրվարից վարել է անկախության բանակի հրամանատարությունը, կազմակերպել է մի շարք շրջանների ինքնապաշտպանությունը։ Նրա անունը ամբողջությամբ կապված է ազատագրական պայքարի հետ։ Աննա Թամրազյան, Գևորգ Հավաքյան, Ձայնագիր։ Ավետ Տերտերյանի ստեղծագործությունները լայնորեն ճանաչված են։ Ճանաչված են նաև նրա ասույթները, մտորումները։ Նա մտորում էր ժամանակի, երաժշտության, տիեզերքի և իր մասին։ Երաժշտագետների գնահատմամբ նրա երաժշտությունը բացում է նոր աշխարհներ, բացահայտում սեփական ժամանակն ու անցնում ժամանակից առաջ։ Առավելապես հայտնի է նրա սիմֆոնիկ ստեղծագործությունները, որոնք նորարարական մեծ խիզախությամբ և հայկական հոգևոր երաժշտության ինքնատիպ մեկնաբանությամբ նոր խոսք էին ոչ միայն հայկական կոմպոզիտորական արվեստում, այլև համաշխարհային երաժշտության մեջ։ Երաժշտությունը ֆենոմեն է, որ իրականության մեջ չունի իր նախատիպը, և ոչ ոք դեռ չի բացահայտել այդ ֆենոմենի հանելուկը, ասում էր մեծանուն կոմպոզիտորը։ Ռուսաստանի մշակութային մայրաքաղաքը ևս նշում էր հայ անվանի կոմպոզիտոր Ավետ Տերտերյանի ծննդյան 85 և մահվան 20 տարին։
Санкт-Петербурге филармонияй мэц дахличум кагаке еритасардакан симфоник нвагахэмби катармам хэнчэц Авет Тертеряни ерорд симфониян. Երորդ մասի խելահեղ, խելահեղ աշխարը։ Նրանում ինչ-որ մի անդիմադրելի ուժ կա, որ անհնար է կանգնեցնել։ Ժամանակի սարսափելի հրամայականը, որ նա անխնա կլանում է ամեն ինչ, և արարում է և ոչնչացնում։ Երորդ մասում մեր դարի հիստերիայից էլ ինչ-որ բան կա։ Եվ հանկարծ անսպասելի ելք դեպի մաժոր, թվում է, թե հաղթանակն աներեր է։ Ու թեև դա հաստատում մաժոր է, բայց ըստ էության ոչ ցնցագին, դրանում դատարկություն կա։ Խփում է ծնծղան, կարծես ուրախանալով, բայց ինչի համար։ Դրանում նույնիսկ ընդգծված կեղծիկ կա, և պատահական չէ, որ կուլմինացիան գահավիժում է և նորից հնչում է տրոմբոնների զրույցն ու դուդուկների մենախոսությունը։ Դա մարդկանց մտածելու ժամանակ է տալիս, վերջապես ինչ է գոյի ճշմարտությունը, կյանքի և մահվան իմաստը։ Սա հեղինակի Ավետ Տերտերյանի սեփական մեկնաբանությունն է իր երրորդ սիմֆոնիայի վերաբերյալ։ Այն հնչում է Սանկտպետերբուրգի ֆիլհարմոնիայի մեծ դահլիճում, այս քաղաքի երիտասարդական սիմֆոնիկ նվագախմբի կատարմամբ։ Ռուսաստանի մշակութային մայրաքաղաքը ևս նշում է հայ անվանի կոմպոզիտորի ծննդյան 85 և մահվան 20 տարին։ Երորդ սիմֆոնիան Ավետ Տերտերյանը ստեղծել է 1975 թվականին։ Առաջին անգամ նման երաժշտության մեջ հնչեցնելով հայկական ազգային նվագարաններ՝ դուդուկ ու զուռնա։ Այս սիմֆոնիայի փիլիսոփայությունն ու էքսպրեսիվ երաժշտությունն են մեծ լսարան նվաճել, դարձնելով այն կոմպոզիտորի հանրահայտ ստեղծագործություններից մեկը, որը նաև Հայաստանի պետական մրցանակի է արժանացել։ Պատմում եմ, որ Տալինում 1978 թվականին Երորդ սիմֆոնիայի կատարումից հետո դահլիճում գտնվող նշանավոր կոմպոզիտոր Արվո Պյարտը անակնկալ կերպով ծնկի է իջել Ավետ Տերտերյանի առջև։ 8 սիմֆոնիա, 2 օպերա, բալետ, վոկալ սիմֆոնիկ 2 շարք, լարային կվարտետներ, թավջութակի ու դաշնամուրի սոնատ, բազմաթիվ հայտնի ռոմանսներ երաժշտություն կինոյի ու թատրոնի համար։ Այն, ինչ հասցրել է թողնել Ավետ Տերտերյանը ստեղծագործական 40 տարում։ Նրա ոճը ավանգարդիզմի և ազգային երաժշտության միաձուլումն է, նշում են կենսագիրները։ Նա հրաժարվել է դասական հարմոնիայի համակարգից և նրա պարտադիր կանոններից։ Տերտերյանը կարող է երաժշտությունը ստեղծել ու ապրեցնել մեկ հնչյունով։ Ես միշտ քիչ ցանկություններ եմ ունեցել, իսկ հիմա ունեմ ընդամենը մեկը, որ ամենակարող Տերն ինձ հնչյուններ ուղարկի։ Ես հնարավոր է մեղավոր եմ, որ հիմա Հայաստանում չեմ։ Հնարավոր է այդ հնչյուններն հիմա ինձ են փնտրում և չեն գտնում։ Չէ որ դրանք ընդունել, լսել ես կարող եմ միայն տանը, Սևանում, մի առիթով Հայաստանից հեռու գտնվելիս, ասել է Տերտերյանը։ Հայաստանի համար դաժանագույն տարիներին 90-ականների սկզբներին նա ապրել է Եկատերինբուրգում, որտեղ էլ կնքել է մահկանացուն 1994 թվականին, անավարտ թողնելով իր 9-րդ սիմֆոնիան։ Եկատերինբուրգի փողոցներից մեկը նրա անունով է կոչվում։ Ավետ Տերտերյանը ծնվել է Բաքվում, 1951-ին տեղափոխվել Երևան, սովորել Ռոմանոս Մելիքյանի անվան ուսումնարանում, ավարտել պետական կոնսերվատորիայի կոմպոզիտորական բաժինը Էդվարդ Միրզոյանի դասարանը, հանգչում է Երևանի Կոմիտասի անվան պանթեոնում։ Նելի Ռաֆայելյան, Վարդգես Մանուկյան, ձայնագիր։ Օրերս Արամ Խաչատրյանի անվան միջազգային երկրորդ փառատոնի շրջանակում եղան հայաստանյան պրեմիերաներ։ Առաջին անգամ մեր երկրում կատարվեց Արվո Պյարտի ստեղծագործություններից, նվիրված Բենջամին Բրիտենին։ Մյուս պրեմիերան հենց Բրիտենի սիմֆոնիան էր, թավջութակի և նվագախմբի համար։ Այդ կապակցությամբ հրավիրվել էր բրիտանացի թավջութակահար Ֆիլիպ Հայեմը։ Համերգը նվիրված էր ճանաչված գործարար և բարերար Գալուստ Գյուլբենկյանի 145-ամյակին և ռուս ականավոր կոմպոզիտոր Նիկոլայ Ռիմսկի-Կորսակովի 170-րդ տարեդարձին։
Ноембери 27-ին առաջին անգամ Հայաստանում հնչեց ժամանակակից ամենաճանաչված կոմպոզիտորներից մեկի, Արվո Պյարտի ստեղծագործություններից մեկը։ Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը կատարեց երգ Լարային նվագախմբի և զանգերի համար գործը։ Այն նվիրված է Բենջամեն Բրիտենի հիշատակին, գրվել է 1977-ին կոմպոզիտորի մահվանից 1 տարի անց։ Առաջին ճանաչումը Պյարտը ձեռք բերեց անցյալ տարի 50-ականներին, սկսելով գրել նեոկլասիցիզմի ոճով, այնուհետև փորձարկել է ավանգարդի ողջ զինանոցը։ 70-ականներին Հորտուս Մուզիկուս անսամբլի հետ սկսեց ուսումնասիրել հնագույն երաժշտություն, իսկ գրիգորյանական երգեցողությունը և միջնադարյան բազմաձայնությունը ուղղորդեցին կոմպոզիտորի ստեղծագործական էվոլյուցիան։ Այդ օրվանից երաժշտություն գրելը Պյարտի համար դարձավ խոնար ու ինքնազոհ հոգևոր ծառայության տեսակ։ Գրիգորյանական երգեցողությունը սովորեցրեց ինձ, թե ինչպիսի տիեզերական գաղտնիք կարող է թաքնված լինել 2-3 նոտայի կոմբինացման մեջ, ընդգծում է նա։ Պարզագույն հնչյունային էլեմենտների վրա հենված իր նոր ոճը Պյարտը անվանել է Տինտինաբուլի, լատիներեն զանգակներ, և բնութագրել է որպես փախուստ դեպի կամավոր աղքատություն։ Հենց այս ոճով է գրված Հայաստանում առաջին անգամ հնչող կանտուսը, որը Արբոս, Ֆրատերս, Սումա, տաբուլա ռասա գործերի հետ միասին համաշխարհային փառք և ճանաչում բերեց կոմպոզիտորին։ Կոմպոզիտոր Բրիտենը կարծես վերածնեց անգլիական երաժշտարվեստը, քանզի նախորդ 200 տարում Հենդելի մահից հետո խոշոր ստեղծագործողներ չէին եղել, նշում են մասնագետները։ Հաջորդ պրեմիերան հենց Բրիտենի գործերից էր, կատարվեց նրա սիմֆոնիան Թավջութակի և նվագախմբի համար։ Սիմֆոնիան ստեղծվել է Բրիտենի և Ռոստրոպովիչի ընկերության շնորհիվ և արդյունքում 60-ականներին, երբ կայացան Բրիտենի համերգ այցերը խորհրդային միությունում։ Թեպետ Ռոստրոպովիչի համար երաժշտություն գրելու ցանկությունը նրա մոտ ծնվել է դեռ Լոնդոնում սովետական երաժշտի նվագը լսելուց հետո։ Սերգեյ Սմբատյանը որպես մենակատար հրավիրել էր բրիտանացի թավջութակահար Ֆիլիպ Հայեմին, երաժշտի, ում մասին շատ էր լսել դեռ Լոնդոնում ուսանելու տարիներից։ Սիմֆոնիա է, որտեղ Թավջութակը ունի դոմինանտ դեր, որը շատ հետաքրքիր կոնցեպտուալ իմպլեմենտացված է պարտիտուրում և որը կարող են բոլորը լսել, շատ յուրօրինակ գործ է, շատ հետաքրքիր սիմֆոնիզմ։ Խաչատրյանական փառատոնի շրջանակներում կայացած համերգը նվիրված էր բարերար և գործարար Գալուստ Գյուլբենկյանի և նշանավոր կոմպոզիտոր Նիկոլայ Ռիմսկի-Կորսակովի օբելյաններին։ Ռուս երաժշտի պատվին հնչեց նրա հանրահայտ Շահրեզադե սիմֆոնիկ պոեմը։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավագյան, Զայնագիր։ Այս տարի լրանում է կոմպոզիտոր Վլադիլեն Բալյանի 90-ամյակը։ Նա սիմֆոնիկ, վոկալ սիմֆոնիկ, օպերային, օպերետային, կամերային, խմբերքային, վոկալ, վոկալ գործիքային երկերի հեղինակ է։ Նոյեմբերի 29-ին Արամ Խաչատրյանի տուն-թանգարանում Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը համերգ է նվիրում Վլադիլեն Բալյանի 90 և Գեղունիչ Չանի 85-ամյակներին։ Գեղունիչ Չանի Հոբելյանին ձայնագիրն անդրադարձել է վերջերս։ Այս անգամ մեր նկարահանող խումբը հյուրընկալվել է Վլադիլեն Բալյանի տանը։ Այս երգի հեղինակը Վլադիլեն Բալյանն է։ Կոմպոզիտորն ասում է, որ իր երգերն անխղճորեն լքում են իրեն, դառնալով ժողովրդի սեփականությունը։ Դրանում կա կատարողների ավանդը։ Վլադիլեն Բալյանին ուրախացնում է, որ այսօր էլ երիտասարդ երգիչները հաճույքով կատարում են իր երգերը։
Սերս գախտնի թող մնա հայտնի երգի խոսքերի հեղինակը Հովանես Շիրազն է, որը ժամանակին անհայտ երգահան Բալյանին ասել է. «Եվս այդպիսի մի երգ և հրճակ կվայելես»։ Հաջորդ երգը Գյումրի Լենինականներ։ Հիմա կոմպոզիտորի աշխատասենյակում «Սերս գախտնի թող մնա» երգի նկարազարդումներով պաստառ կա ու նաև արձանիկ, որը նրան 90-ամյակի առիթով Շիրակ միությունը հանձնել է Գյումրի Լենինական երգը գրելու համար։ Էդուարդ Միրզոյանն էլ այս երկու երգերը լսելիս ասել է, որ այլևս ոչինչ կարող ես չանել։ Մաեստրոն այս երգերից բացի շատ բան է գրել, նրա աշխատասենյակում աչքի առաջ դրված են «Հազարան բլբուլ» բալետային սյուիտի նոտաները։ 90-ամյա կոմպոզիտորի աշխատասենյակի իրերը նրա կենսագրության տարբեր փուլերի մասին են հիշեցնում։ Նա սիմֆոնիկ, վոկալ սիմֆոնիկ, օպերային, օպերետային, կամերային, խմբերքային, վոկալ, վոկալ գործիքային երկերի հեղինակ է։ Եղել է Հայ ֆիլհարմոնիայի տնօրենը, ղեկավարել է Լենինականի Կարամուրզայի անվան երաժշտական ուսումնարանը։ Հայաստանի ժողով գործիքների համույթը խորեոգրաֆիկ ուսումնարանը, նա ստեղծել է Սպենզիարյանի տուն-թանգարանը, որպես գլխավոր խմբագիր աշխատել է Հայաստանի ռադիոյի երաժշտական բաժնում։ Առաջին անգամ մենք սովետական միությունում կազմակերպեցինք 20-րդ դարի խոշորագույն կոմպոզիտոր Բենջամին Բրիտենի փառատոնը։ Վլադիլեն Բալյանի աշխատասենյակի մյուս հատվածում թորների ու ծորների լուսանկարներն են։ Երկու զավակ ունի, 3 թոր, 2 ծոր։ 3 թորներն էլ երաժիշտներ են, եվրոպական երկրներում են ուսանել, հիմա էլ տարբեր քաղաքներում երաժշտական գործունեություն են ծավալում։ 90-ամյակի առիթով Վլադիլեն Բալյանին հոբելյանական երեկո է սպասվում՝ դրվատանքի ու գնահատանքի խոսքեր։ Ուզում կամ որտեղ պիտի հանդիպեմ ունկնդրի հետ։ Դա միշտ և աճույք է, և պատիվ է, պիտի իմ համեստ աշխատանքս ներկայացնեմ և սպասեմ նրանց գնահատականին։ Զարմանալի տաղանդավոր երիտասարդություն է, զարմանալի։ Սա կամերային օպերա է, հեղինակը Վլադիլեն Բալյանն է, ասում է, որ «Սիրո անհուն» առեղծվածը նկարագրել է Սիլվա Կապուտիկյանի ու Վահան Տերյանի պոեզիայով։ Կոմպոզիտոր, դիրիժոր, արվեստի վաստակավոր գործիչ Վլադիլեն Բալյանը հիմա էլ է ստեղծագործում, զուգահեռ իր հուշերն է շարադրում, դրանք կհրատարակվեն 2015-ին։ Աննա Թամրազյան, Վարդգես Մանուկյան, Ձայնագիր։Դեկտեմբերի 2-ին ժամը 19-ին հնագույն երաժշտության տաղարան համույթը հրավիրում է Կոմիտասի անվան կամերային երաժշտության տուն համերգի։ Մենակատարներ սոպրանո Աննա Պողոսյան, մեցո-սոպրանո Նարինե Անանիկյան և դաշնակահար Մարգարիտա Սարգսյան։ Շաբաթվա ընթացքում այլ համերգներ են սպասվում։ Դեկտեմբերի 1-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը Հայաստանի պետական կամերային նվագախումբը կներկայանա դիրիժոր Հարություն Արզումանյանի ղեկավարությամբ։ Երեկոյի ընթացքում կհնչեն Վիվալդիի «Պիկոլոյի» համար գրված կոնցերտը, Չայկովսկո «Էլեգիան» Տերմեն Վոքսի և նվագախմբի համար, Բրամսի «Դաշնամուրային» կվինտետի փոխադրությունը «Դաշնամուրի» և նվագախմբի «Լարային» կազմի համար և Բախի կոնցերտը «Երկու Դաշնամուրի» համար։ Մենակատարներ, դաշնակահարներ Գայանե և Անահիտ Մարկարյաններ, Արմինե Գրիգորյան, ֆլեյտահար Սառա Ուրենա, Տերմեն Վոքսահար Սաթենիկ Հակոբյան Ուրիխանյան։ Համերգի սկիզբը ժամը 19-ին։ Դեկտեմբերի 3-ին Մեցո Production-ը ներկայացնում է Chicago Blues Երևանում։ Ժամը 21-ից Մեցո Classic House Club-ում ելույթ կունենա հանրահայտ բլյուզմեն Toronzo Cannon-ը։ Համերգը նվիրվում է Մեցո ակումբի 5-ամյակին։
Դեկտեմբերի 4-ին Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի կունենա Արամ Խաչատրյանի անվան 2-րդ միջազգային փառատոնի փակման հանդիսավոր արարողությունը, որի ընթացքում ելույթ կունենան ճապոնացի ջութակահար Մայու Քիշիման, Գրեմի մրցանակակիր մեցոսոպրանո Մարինա Դոմաշենկոն Ռուսաստանից, Հայաստանի պետական ազգային ակադեմիական երգչախումբը և պետական երիտասարդական նվագախումբը։ Ծրագրում Արամ Խաչատրյան, ջութակի կոնցերտ, 3-րդ սիմֆոնիա և ձոն ցնծության, դիրիժոր Սերգեյ Սմբատյան։ Համերգը նվիրվում է Հայաստանի առաջին հանրապետության հիմնադիր Արամ Մանուկյանի 135-ամյակին։ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության աջակցությամբ Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախումբը դեկտեմբերի 5-ին ժամը 19-ին կներկայանա դիրիժոր Էրնեստ Հոյցլի ղեկավարությամբ։ Երեկոյի մենակատարը անվանի դաշնակահար Վլադիմիր Օվչինիկովն է, ով կնվագի Վոլֆգանգ Ամադեուս Մոցարտի դաշնամուրային 23-րդ կոնցերտը։ Երեկոյի ընթացքում կհնչի նաև Ռոբերտ Շումանի 4-րդ սիմֆոնիան և Ավատար ֆիլմի երաժշտությունը։ Բանաստեղծը միայն մարմինն է տալիս իր մտքերին ու զգացմունքներին և իր ոգևորություններով կենթանություն տալիս նրան, որ ապրի։ Բայց որ նա թրչի, թևեր են պետք, իսկ թևեր առնել նա կարող է միայն այն կախարդական աշխարհում, որ կոչվում է երաժշտություն, ասում էր Հովհաննես Թումանյանը։ Լավ մնացեք, հաջողություն։